Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի նախագիծը, և պիտի միանգամից ասեմ, որ սա իմ գնահատմամբ պատմական ժամանակների պատմական բյուջե է։ Ինչու է բյուջեն պատմական, շատ կոնկրետ պատճառով։ Բյուջեի եկամտային մասը 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում է, ավելանալով 1 տրիլիոն 334 միլիարդ դրամով կամ շուրջ 3 միլիարդ դոլարով։ Ավելի քան կրկնապատկվում է նաև բյուջեի ծախսային մասը։ Առողջապահության ծախսերը, օրինակ, ավելի քան կրկնապատկվում են, ինչը նշանակում է, մենք կրկնապատկում ենք առողջապահության հասանելիությունը մեր քաղաքացիների համար։ Ուսա մեր կարևոր հրագույն հանձնառություններից, խոստումներից է։ 2018 թվականին երկրի կառավարումը ստանձնելով առաջ քաշեցինք թեզ, որ քաղաքացին չպետք է մնա հիվանդանոցների դռներին, և այսօր արդեն քաղաքացին չի մնում հիվանդանոցների դռներին։ Վերջին տվյալներով, պետպատվերով առողջապահական պլանային ծառայությունների կարիք ունեցող անձինք հերթագրումից հետո 1 ամսվա ընթացքում ստանում են այդ ծառայությունները։ Սա չի վերաբերվում անհետաձգելի ծառայություններին, որոնք մատուցվում են ըստ անհրաժեշտության։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք այսօր։ 2023 թվականի հունվար-սեպտեմբերին Հայաստանի Հանրապետությունում նվազագույն մահացությունն է գրանցվել վերջին 6 տարում և բնական առավելագույն աճը։ 2024 թվականի բյուջեով 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում են պաշտպանության ոլորտի ծախսերը, բայց սա պատերազմի նախապատրաստություն չէ, այլ խաղաղության, որովհետև քաղաքացիների պաշտպանվածության զգացողությունը խաղաղության և կայունության ամենակարևոր երաշխիքն է։ Ես վստահ եմ, մեր բոլոր հարևան երկրները համոզված են, որ մենք որևէ մեկի վրա հարձակվելու որևէ մտադրություն չունենք, և այդ առումով մեր զինված ուժերի բարեփոխումների և ձեռքբերումների շուրջ արտահայտվող անհանգստությունները անկեղծ չեմ համարում 2 պատճառով։ Նախ, յուրաքանչյուր ինքնիշխան պետության ոչ միայն իրավունքը, այլև պարտականությունն է բարեփոխել, ամրացնել բանակը, ինչը մենք անում ենք, և երկրորդը, վերջին 10 տարում Ադրբեջանի պաշտպանական ծախսերը Հայաստանի նույն ցուցանիշից միջինում 3 անգամ ավել են եղել, և ըստ էության շարունակում են այդպիսի մնալ։ Մենք կապիտալ ծախսելն ենք եռապատկել 2018 թվականի համեմատ, որ շարունակենք կառուցել ջրագծեր, ճանապարհներ, էլեկտրագծեր, մանկապարտեզներ, դպրոցներ, և սա խաղաղության օրակարգի ֆինանսատնտեսական արտահայտությունն է։ Մենք ավելի քան կրկնապատկում ենք կրթության ծախսերը, համատությունը բոլոր դեպքերում 2018 թվականի նկատմամբ է, որովհետև համոզված ենք, կրթության ոլորտն է, որ մեզ պիտի օժտի մեր բոլոր հարցերին պատասխանելու գիտելիքով, կարողությամբ ու կամքով։ Մենք հստակ ձևակերպել ենք, թե ինչ ենք ուզում մեր կրթական համակարգից, մեր դպրոցից։ Մենք ուզում ենք, որ երեխան այնտեղից դուրս գա մտքով ուժեղ, ֆիզիկապես ուժեղ և հոգեբանորեն ուժեղ։ Մենք ուզում ենք, որ երեխայի մտքում և հոգում բյուրեղանան շատ կարևոր և շատ կոնկրետ արժեքներ, և այդ արժեքների արժեքը պետք է լինի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ ինչու են ժամանակները պատմական, որովհետև մենք կանգնած ենք մեր պետության և պետականության ֆունկցիոնալ նշանակության վերագնահատման անհրաժեշտության առաջ։ Եվ այդ ֆունկցիոնալ վերագնահատման արդյունքը, իմ կարծիքով, պետք է լինի հետևյալը. Հայաստանը ոչ թե պլացդարմ կամ ֆորպոստ է, իր սահմաններից դուրս մշակված և իր սահմաններից դուրս պլաններ իրագործելու համար, այլ սեփական քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունն ու երջանկությունը ապահովելու միջոց։ Պետությունը պետք է առաջնորդվի բացառապես այս նպատակներն իրագործելու տրամաբանությամբ։
Այս համատեքստում պետք է արձանագրեմ, որ տնտեսական զարգացումն է Հայաստանի Հանրապետության պետական շահը, եւ բոլոր քաղաքականություններն ու հայեցակարգերը պետք է գնահատվեն ըստ այն, թե ինչքանով են համապատասխանում Հայաստանի զարգացման շահերին։ Կրթության ոլորտի բարեփոխումներն օրինակ այդ համատեքստում են։ Վերջին 5 տարում մենք Հայաստանում 28% տնտեսական աճ ենք ապահովել։ Վերջին 5 տարում 28% տնտեսական աճ ենք ապահովել։ Սա ահռելի թիվ է, որն էականորեն մեծացրել է մեր տնտեսության պոտենցիալը։ Բայց այդ պոտենցիալը իրացնելու համար անհրաժեշտ են հանրակրթության, մասնագիտական կրթության և ուսուցման, բարձրագույն կրթության և գիտության ոլորտում իրականացվող բարեփոխումները։ Այստեղ պետք է ձևավորվի այն կադրային մարդկային ռեսուրսը, որը պետք է իրացնի, այսինքն օգտագործի տնտեսական գոյացած պոտենցիալը և այն վերածի տնտեսական շարունակական զարգացման։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ, այսօրվա իմ ելույթի հիմնական ուղերձը հետևյալն է. Մեր արժեքային համակարգի գագաթնակետը Հայաստանի Հանրապետությունն է։ Մեր շահերի համակարգի գագաթնակետը Հայաստանի տնտեսական զարգացումն է։ Հենց այս երկու գագաթնակետերի սպասարկմանն է ուղված խաղաղության օրակարգը։ Այս առումով առաջկա ամիսներին Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մեր քաղաքական կամքը մնում է անսասան, իհարկե այն արձանագրմամբ, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող այդ պայմանագիրը ստորագրել միայնակ, և սրա համար անհրաժեշտ է նաև Ադրբեջանի ստորագրությունը։ Իսկ ինչքանով է իրատեսական Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը մինչև տարեվերջ կամ առաջիկա ամիսներին։ Խաղաղության 3 առանցքային սկզբունքները ըստ էության համաձայնեցված են Ադրբեջանի հետ, և այդ համաձայնեցումը տեղի է ունեցել մեր բանակցությունների ընթացքում, մասնավորապես սույն թվականի մայիսի 14-ին և հուլիսի 15-ին Բրյուսելում տեղի ունեցած Եռակողմ հանդիպումների ժամանակ։ Առաջին սկզբունքը հետևյալն է. Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը այն ըմբռնմամբ, որ Հայաստանի տարածքը 29.800 քառակուսի կիլոմետր է, Ադրբեջանի տարածքը 86.600 քառակուսի կիլոմետր։ Հենց սա ապահովելու համար է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի հաջորդ կարևոր սկզբունքը արձանագրվել։ 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի քաղաքական հենքն է։ Ըստ էության ըմբռնում կա նաև այն մասին, որ դելիմիտացիայի համար պետք է օգտագործվեն Խորհրդային Միության զինված ուժերի գլխավոր շտաբի 1974-ից 1990 թվականի քարտեզները։ Կարևոր եմ համարում ընդգծել, որ համաձայնեցված է նաև հետևյալը. Հայաստանը և Ադրբեջանը միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ չունեն և պարտավորվում են ապագայում ևս նման պահանջներ առաջ չքաշել։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաջորդ սկզբունքը հետևյալն է. տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է վերաբացվեն երկրների ինքնիշխանության, իրավազորության, փոխադարձության, հավասարության հիման վրա։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, տեղյակ եք, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման վերջին տարիներին ամենաշատ քննարկված, շահարկված թեմաներից է, որի շրջանակներում Հայաստանի Հանրապետության կառավարությանը անձամբ ինձ վերագրվել են խոստումներ, պարտավորություններ, նույնիսկ դավադրություններ։ Մեր բոլոր խոստումներն ու պարտավորությունները արտահայտված են խաղաղության խաչմերուկ նախագծում, և մենք պատրաստ ենք ռոպե առաջ մեկնարկել այդ նախագծի իրագործումը և ակնկալում ենք տարածաշրջանային երկրների և միջազգային հանրության աջակցությունը։ Հիմա նաև ուզում եմ արձանագրել, որ խաղաղության խաչմերուկ նախագծում արտահայտված են նաև մեզ տրված խոստումները և մեր առաջ ստանձնած
partavorությունները։ Հիմա ուզում եմ անդրադառնալ իմ ասածից ակնհայտորեն բխող մի հարցի։ Եթե Ադրբեջանի հետ խաղաղության սկզբունքները համաձայնեցված է, ինչու՞ է ուրեմն խնդիրը։ Ինչու առաջ չեն գնում, ինչի չենք ստորագրում խաղաղության պայմանագիրը։ Մեծ հաշվով պատճառը անվստահությունն է կողմերի միջև, որովհետև ամեն անգամ մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր հայտարարությունների, որոշ գործողությունների մեջ տեսնում ենք վերը նշված պայմանավորվածություններից հրաժարվելու և ագրեսիվ գործողություններ պլանավորելու մտադրություններ, ինչն էլ բացասաբար է ազդում խաղաղության պայմանագրի տեքստային աշխատանքի վրա։ Մինչդեռ առաջիկայում հստակեցնելու ևս մի քանի առանցքային հարցեր կան, որոնցից մեկը խաղաղության պայմանագրի բովանդակության շուրջ հնարավոր տարընթերցումների հաղթահարման մեխանիզմի ձևակերպումն է։ Ցավոք, այդպես է իրողությունը, որ յուրաքանչյուր նախադասություն երբեմն հնարավոր է լինում տարբեր կերպ մեկնաբանել, հետևաբար պետք է շատ հստակ մեխանիզմ ունենանք, թե տարբեր մեկնաբանությունների դեպքում ինչպես ենք դա հաղթահարելու։ Մյուսը անվտանգային երաշխիքների ստեղծումը, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո որևէ էսկալացիա հնարավոր չլինի։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, հարկ եմ համարում ընդգծել, որ կառավարությունը և անձամբ ես մտադիր եմ ակտիվացնել այս հարցերի հաղթահարման ուղված դիվանագիտական և քաղաքական աշխատանքը և ընթացքի մասին հանրությանը կզեկուցենք պարբերաբար։ Իսկ բյուջետային քննարկումների համար հին և ընդունված մտավարժանք է բյուջեին այս կամ այն անունը տալ և քննարկման ընթացքում մի քանի այդպիսի անվանումներ հնչեցին։ Ես իմ հերթին հույս եմ հայտնում, որ 2024 թվականը կլինի խաղաղության բյուջե և 2024-ը կլինի կայուն և տևական խաղաղության մեր առաջին տարի։ Հարգելի ներկաներ, բյուջեի քննարկման արդյունքում անդրադարձ եղավ այն հարցին, այդ թվում մեր ընդդիմադիր գործընկերների կողմից, թե արդյոք հիմա Հայաստանի Հանրապետությունում մարդիկ ավելի լավ են ապրում, թե ավելի վատ։ Ես ուզում եմ ասել, որ կարծում եմ այդ խոսակցության մեջ միշտ անորոշություն կա, որովհետև ցանկացած երկրի, ցանկացած ժամանակահատվածում կլինեն մարդիկ, ովքեր ապրում են ավելի վատ, և կլինեն մարդիկ, ովքեր ապրում են ավելի լավ։ Եվ այս հարցի օբյեկտիվ պատասխանը գտնելու համար անհրաժեշտ է հենվել օբյեկտիվ ցուցանիշների վրա, մակրո ցուցանիշների վրա։ Ես ձեզ բերեմ մի քանի օրինակ։ Օրինակ, մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքը 2018 թվականից ի վեր ավելացել է 1,170,000 դրամով կամ 57.9%-ով։ Իրական աշխատավարձը Հայաստանում աճել է 33%-ով։ Իրական աճը աշխատավարձի այն է, երբ որ ինֆլացիան հանում ենք և ֆիքսում ենք, թե այսինքն գների աճ հանած տակը ինչ մնաց 33%-ով։ Եվ նաև ուզում եմ արձանագրել, որ լավ ու վատ ապրելու հարցի համատեքստում պետք է անդրադառնանք մեկ այլ խնդրի կամ հարցը փորձենք հասկանալ մեկ այլ տրամաբանության ներքո։ Իսկ Հայաստանում լավ ապրելու հնարավորությունները շատացել են, թե քչացել։ Միանշանակ շատացել են, որովհետև, օրինակ, ես ձեզ ասեմ, որ այս տարվա ընթացքում առաջին անգամ, ինչքան հասկացա մեր պատմության մեջ, Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվը անցելա 2,000,000 մարդը, և դա հոկտեմբերի տվյալներով։ Եվ ուզում եմ արձանագրել, որ սա հնարավորություն է մեր քաղաքացիների համար, որովհետև այդ տուրիստները բերում են իրենց հետ բնականաբար գումարներ և ծախսում են մեր շուկայում։ Եվ սա հնարավորություն է փոքր բիզնեսի համար, միջին բիզնեսի համար, խոշոր բիզնեսի համար ավելի լավ ապրելու։ Մենք նաև այս համատեքստում կարևոր եմ համարում ընդգծել, որ 18 թվականի համեմատ այս տարի 23 թվականին զբոսաշրջության ֆինանսավորումը ավելացել է 20 անգամ, իսկ 2024 թվականին աճը կլինի 35 անգամ։
Սա մենք զբոսաշրջիկների համար չենք անում, չնայած նաև զբոսաշրջիկների համար։ Սա առաջին հերթին անում ենք մեր քաղաքացիների լավ ապրելու հնարավորությունը մեծացնելու համար։ Եվ ուզում եմ ուրիշ թիվել ասել այս համատեքստում։ 2023-ին այս տարի արդեն 2018 թվականի համեմատ մեր երկրում հուշարձանների ամրակայում եւ նորոգում տողով ֆինանսավորումը կրկնապատկվել է։ Իսկ 2024-ին 2018-ի նկատմամբ կաճի 5.5 անգամ։ Սա էլ, այստեղ երկակի շատ կարևոր հարց կա։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մեզ ուված մեղադրանքները, թե մենք մեր արժեքներին ինչպես ենք վերաբերվում։ Մենք մեր արժեքներին վերաբերվում ենք այսպես, ոչ թե սեղանների շուրջ հոտնկայս խմում ենք նրանց կենացը, անտարբեր նայելով, թե ինչպես են դրանք ավերվում, ինչքան շատ ավերվեն, այնքան ավելի շատ կենաց խմենք, այլ մենք կոնկրետ զբաղված ենք այդ հուշարձանների պահպանմամբ եւ վերականգնմամբ։ Եվ ուզում եմ հատուկ ընդգծել, մենք ուզում ենք այստեղ փոխել նաեւ տասնամյակների քաղաքականությունը եւ հատուկ շեշտ դնել այն հուշարձանների վրա, որոնք խորհրդանշում են Հայաստանի պետականությունը, որոնք խորհրդանշում են Հայաստանի ինքնիշխանությունը, որոնք խորհրդանշում են Հայաստանի զարգացման կարողությունները եւ սա չափազանց կարեւոր փոփոխություն է համարում։ Հաշվի առնենք, որ սա նաեւ զբոսաշրջության աճ է բերելու, բայց ուզում եմ արձանագրել, որ մեր ընկալմամբ լավ ապրել հնարավոր է միայն աշխատանքով։ Եվ մենք մեր քաղաքականությունն է նորանոր հնարավորություններ ստեղծել Հայաստանում մարդկանց աշխատանքի համար։ Բազմից եմ ասել, որ 2018 թվականից ի վեր 170,000-ից ավել աշխատատեղ ենք ստեղծել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ դա աշխատատեղերի աճը ավելի քան 30%-ով։ Ուզում եմ արձանագրել նաև, որ 2021 թվականի համեմատ աղքատությունը կրճատվել է 26.5%-ից դառնալով 24.8%, ծայրահեղ աղքատությունը 1.5%-ից դարձել է 1.2%, բայց էլի եմ ասում, մենք չենք կարծում, թե մենք գոյացող միլիարդները պետք է բաժանենք ժողովրդին, որ նրանք աղքատությունը հաղթարեն։ Ոչ, մենք պետք է աշխատելու հնարավորություն ստեղծենք, եւ յուրաքանչյուրը պիտի իմանա, որ աղքատությունը հաղթարելու ճանապարհը միայն ու միայն աշխատանքն է, որովհետև մարդուն կարելի էլի եմ ասում, ասել եմ էլի եմ ուզ, մի օր կարելի է հաց տալ, երկու օր կարելի է հաց տալ, երեք օր կարելի է հաց տալ, մի շաբաթ կարելի է հաց տալ, մի ամիս կարելի է հաց տալ, մի տարի կարելի է հաց տալ, հինգ տարի կարելի է հաց տալ, բայց մարդուն պատրաստել նրան, որ դու չես աշխատելու և կառավարությունը կամ հանրությունը քեզ ամբողջ կյանքը կերակրելու է, դա մարդու նկատմամբ ամենամեծ նվաստացումն ու վիրավորությունն է, ավելի մեծ վիրավորանք մարդու նկատմամբ չի կարելի ուղղակի պատկերացնել։ Եվ սա մեր քաղաքացու նկատմամբ մեր հարգանքի արտահայտությունն է։ Աղքատությունը հաղթահարում են աշխատանքի միջոցով։ Այսօր հազարավոր մարդիկ օտար երկրներից գալիս են Հայաստանի Հանրապետությունում աշխատում։ Նրանք, ովքեր ուզում են հաղթահարել, ընդ որում ասեմ, խոսքը աշխատունակ մարդկանց մասին է, որովհետև ոչ աշխատունակ մարդկանց նկատմամբ վարվող քաղաքականությունը բոլորովին ուրիշ խնդիր է։ Ես ընդգծում եմ աշխատունակ, որովհետև վերջին շրջանում շատ քննարկվում է նաև, ես չեմ ուզում հաշմանդամություն ունենալը եւ աշխատունակությունը խառնենք իրար հետ, որովհետև դրանք տարբեր բաներ են։ Չեմ, բազմից եմ կրկնել, էլի եմ ուզում կրկնել, որ 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը իր կյանքի մեծ մասը անց է կացրել սայլակի վրա, չկարողանալով խոսել, չկարողանալով շարժվել։ Եվ իր գիտական գործունեության մեծ մասը ստեղծել է սայլակի վրա նստած, չկարողանալով խոսել, չկարողանալով շարժվել։ Եվ այս առումով կրթության ներառականությունը չափազանց կարևոր մի ուղղություն է, որը մենք անընդհատ պետք է զարգացնենք։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգարժան անդամներ, սիրելի ժողովուրդ, պիտի արձանագրեմ, որ մեր մի շարք ընդդիմադիր գործընկերների ելույթներով կարմիր թելով էր անցնում հետևյալ միտքը. Լավ,
ում են պետք այդ ցուցանիշները, թվերը, եթե նույնիսկ հավատանք դրանց իրենց տեսանկյունից, եթե կորցրել ենք Ղարաբաղը։ Ավելի լավ չէին այն ժամանակները, երբ թվեր այսքան չէին, բայց ունենք Ղարաբաղը, իսկ հիմա այս իշխանությունների պատճառով այլևս չունենք։ Չնայած վերջին տարիներին այս թեմայով տասնյակ անգամ խոսել ենք, բայց կարծում եմ նման հայտարարությունները լավ առիթ են երրորդ հանրապետության պատմությանը կրկին անդրադառնալու այդ պատմությունը վերագնահատելու համար։ Իսկ այդ պատմության ազնիվ վերագնահատումը մեզ պիտի ասի հետևյալը. Այն, ինչ մենք ուզում էինք Լեռնային Ղարաբաղի հարցով, այլևս հնարավոր չէր առնվազն ԵԱՀԿ 1996 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գագաթաժողովից հետո։ Եվ նրանք, ովքեր այդ գագաթաժողովի կոնսենսուս մինուս մեկին, մինուս մեկը ընդ որում Հայաստանն էր, միանալուց հետո պաշտոնական հանդիպումների փակ հատվածներում և ռեստորաններում մեզ հավաստիացնում էին, թե դա հնարավոր է և անպայման լինելու է, ու մեզ անընդհատ քաջալերում էին, մտքում մի նպատակ ունեին միայն, թույլ չտալ, որ Հայաստանում պետություն կայանա։ Եվ նրանց ռազմավարական սցենարը հենց դա էր։ Ղարաբաղի հարցը որպես լծակ օգտագործել Հայաստանի պետականության զարգացումը թույլ չտալու համար, թույլ չտալ որևէ սցենարով Ղարաբաղի հարցի լուծում այնքան ժամանակ, մինչև նրա լուծման պահին հնարավոր չլինի լուծել նաև Հայաստանի Հանրապետության հարցը այնպես, որ դեֆակտո կամ դեյուրե Հայաստանի Հանրապետությունը դադարի գոյություն ունենալ որպես անկախ պետություն։ 1996 թվականից, առնվազն 1996 թվականից ի վեր Ղարաբաղի հարց այլևս գոյություն չի ունեցել։ Գոյություն է ունեցել Հայաստանի Հանրապետության հարց։ Եվ 1998 թվականի, 1999 թվականի, հոկտեմբերի 27-ի մասնավորապես, 2020 թվականի, 2023 թվականի իրադարձությունները պետք է դիտարկել հենց այս համատեքստում։ Իսկ չէին կարող արդյոք ավելի վաղ հասկանալ այս ամենը առանց այս աղետների ողբերգությունների միջով անցնելու։ Միայն մի պարագայում կարող ենք մտածողության փոփոխության։ Իսկ դա ոչ թե դժվար, այլ անհնար էր, որովհետև դեռևս կոմունիստական ժամանակներում ձևավորված հայրենասիրական ծայրագավառային մոդելը մեզ թույլ չպիտի տար դա անել։ Հենց հիմա Հայաստանում դա է տեղի ունենում, մտածողության փոփոխություն, հայրենասիրության ծայրագավառային կամ սովետական մոդելին փոխարինելու է գալիս հայրենասիրության պետական մոդելը, որը փորձեցի արտահայտել 2024 թվականի պետական բյուջեի քննարկումներում բարձրաձայնած մի քանի թեզերով։ Մասնավորապես, հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ։ Հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, եղիր օրինապահ։ Հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, վճարիր հարկերդ։ Եվ ես ուզում եմ ևս մեկ անգամ, և ինչպես այս ամբյոնից վարվեց պատգամավոր Արսենյանը, շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում ստեղծարար աշխատանքով ավելացված արժեք ստեղծող բոլոր քաղաքացիներին ու սուբյեկտներին, բոլոր օրինապահ հարկ վճարողներին։ Դուք եք պետության հենարանն ու ապավենը, ձեր գործելակերպն է հայրենասիրության նոր մոդելի էությունը։ Բայց բյուջետային հավաքագրումների և 28% տնտեսական աճի առումով ուզում եմ անդրադառնալ նաև հետևյալին։ Մեզ շատ են քննադատում այն բանի համար, որ մենք պատշաճ հետևականությամբ երկրից թալանված միջոցները ետ չենք բերում։ Այս քննադատությունը հասկանալի է, բայց մյուս կողմից պիտի նկատեմ, որ թալանված միջոցները հայտնի թալանչիների տների դարակներում բարեբախտաբար թե դժբախտաբար դասավորած չէ։ Այսինքն այնտեղ չեն թալանել տարեք կուշետքի մեջ դրել, չէ, որ մտնենք, վերցնենք, դուրս գանք։ Այդ գումարները խնամքով քողարկված են, թաքնված են տարբեր տեղերում, շատ հաճախ Հայաստանից դուրս։ Եվ բացի դա, թալանողները հո սկուտեղով չեն մատուցում, այլ ընդհակառակը բոլոր հնարավոր ձևերով դիմադրում են, այդ թվում քաղաքական ձևերով,
այդ թվում թաքնվելով Ղարաբաղի, դասագրքերի, անվտանգային սպառնալիքների եւ ամենատարբեր հարցերի հետևում, այդ թվում ներքաղաքական անկայունությունների հրահարման փորձերով, այդ թվում միլիոններ ծախսելով փաստաբանական ծառայությունների, իշխանության ու պաշտոնյաների դեմ հակակարողության վրա։ Մյուս կողմից թալանվածը վերադարձնելը չի կարող լինել պետության իրավակարգի օրինականության հաշվին, եւ սա միշտ եղել է մեր դիրքորոշումը։ Այս է պատճառը, որ մենք օրինական իրավական մեխանիզմներ ենք ստեղծել, ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմը, որը նոր-նոր սկսել է աշխատել, եւ մենք արդեն ունենք աղմկոտ վերադարձներ։ Golden Palace հյուրանոց, որը ավելի վաղ է եղել, ԱՕՔՍ-ի շենք, Իսակովի պողոտայի հազարավոր հեկտարով հողեր, հազարավոր հեկտարների հողեր ծաղկաձորում։ Այս պահին ապօրինի գույքի բռնագանձման վարույթներով անցնում են շուրջ 1000 անշարժ գույք, 200 շարժական գույք, բաժնետոմսեր 270 կազմակերպություններում, որոնք արգելանքի տակ են և չեն կարող օտարվել։ Այս շարքը դեռ կշարունակվի և մեր քաղաքական կամքը այս առումով երբեք և ոչ մի վարկյան չի սասանվել, այն գիտակցումով, որ մենք հասկանում ենք, որ սա ընդամենը մի փոքր մասն է, բայց նաև ուզում եմ անդրադառնալ հետևյալին, տեսեք, մենք ասում ենք, որ 3 միլիարդ դոլարով պետական բյուջեն ավելացնում ենք, եկամտային մասը, և 2022-23 թվականների արդյունքներով միլիարդ դոլարով եւ ավել ավելացել են այդ բյուջետային եկամտը, բայց փողերը օդից են ընկել, ժողովուրդ ջան, բայց դրանք այն փողերն են, առնվազն դրանց մի մասը, այն փողերն են, որ նախկինում չեն վճարվել որպես հարկ, մնացել են դարակներում կամ ներդրումներ կամ տարբեր պաշտոնյաների գրպաններ են մտել, եւ հետեւաբար հասկանալով եւ ընդունելով քննադատությունը, ես ուզում եմ արձանագրել եւս մեկ անգամ, որ մեր քաղաքական կամքը ոչ մի վարկյան չի սասանվել, եւ սկսված պրոցեսը իհարկե հանգեցնելու է կոնկրետ արդյունքների։ Այս համատեքստում ուզում եմ նաև անդրադառնալ նրան, ինչի մասին խոսեց պատգամավոր Ալեքսանյանը, Հայաստանում կոռուպցիոն երևույթների ակտիվացման մասին։ Մենք կառավարության ներկայացուցիչներս երբեմն հայտնվում ենք հետևյալ վիճակում։ Մարդիկ մեզ պաշտոնապես դիմում են, խնդրելով լուծել այս կամ այն հարցը։ Մենք դիմումները վերցնում ենք, մակագրում, կաբինետներով շրջանառում, քննարկում ու վերջում պարզում, որ այդ հարցը չենք կարող լուծել, որովհետև հարցը օրինական լուծում չունի։ Հետո պատահական պարզում ենք, որ դիմումատուն, ով մեզ դիմել էր և մերժում ստացել, լուծել է իր հարցը, որովհետև ասենք ոչ թե վարչապետին է դիմել, այլ շատ ավելի ցածր մի պաշտոնյայի կամ իմացող ճակերտեղով մարդու, և գործել է բոլորովին այլ մեթոդներով։ Սա հարգելի գործընկերներ, եկեք ընդունենք, որ խայտառակություն է, ու մենք պետք է այս հարցով լրջորեն զբաղվենք։ Զբաղվել ասելը ընդ որում տարբեր կարող է լինել, մի դեպքում կոռուպցիայի դեմ պայքարը խստացնելը, մյուս դեպքում օրենքները պարզեցնելը, որ մարդիկ, նաև կառավարությունը բյուրոկրատական սարդոստայնների մեջ չընկնեն, որ տնտեսության զարգացմանը խանգարող օրենքները վերացվեն։ Մարդկանց թվում է, թե միայն իրենք են այդ բյուրոկրատական սարդոստայնի մեջ ընկնում, որ ես պատմեմ, օրը քանի անգամ է դեն սարդոստայնի մեջ ընկնում, երևի չեք հավատա։ Բայց սրանում է հենց բարդությունը, եթե կառավարությունը զբաղվեր միայն մի հարցով, այսինքն մի հարց ունենալ, այդ հարցը վստահաբար բավականին արագ կլուծվեր, բայց կառավարությունը ստիպված է զբաղվել 1000 հարցով միաժամանակ, որոնց կառավարումը ոչ մի ոպե չի կարելի հետաձգել, և այդ հարցերը կամ ավելի ճիշտ դրանց լուծումները երբեմն իրար բացառող են, երբեմն իրար հակոտնյա։ Ընդ որում, այդ հարցերը բոլորներ կարևոր են, փոխկապակցված, և երբեմն դժվար է ասել, որն է առաջնահերթ։ Նաև այս հանգույցը պարզեցնելու համար եմ ձեր ուշադրությունը հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, սիրելի ժողովուրդ, կենտրոնացնում երկու հիմնական առաջնահերթության վրա՝ պետականության ամրապնդում և տնտեսության զարգացում։ Այս երկու խնդիրները
պետք է լինեն մեր բոլոր գործողությունների ուղենիշը, փառք նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։